Հայաստանի ու Արցախի առաջնահերթությունն անվտանգության համակարգն ուժեղացնելն է, նշում են Իմքայլից։ Օրերս վարչապետ Փաշինյանը գրել էր, եթե ոմանք փորձեն Արցախը դարձնել հակահեղափոխության օջախ, Արցախի ժողովուրդը այն կդարձնի հեղափոխության օջախ։ Եթե որևէ մեկի մտքով էսի բան ասնի, նա ոչ միայն թուլացնում է Հայաստանի ու Արցախի միջև զարգացող դրական ուրեմն համագործակցությունը, այլ նաև փորձ կլինի թուլացնել մեր անվտանգության միասնական համակարգը, որտեղ դա իրոք միասնական է։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարել էր, թե Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու համար Արցախի նախագահների հայտարարության նկատմամբ պետք է հարգանք դրսևորվեր։ Վարչապետի մամուլի խոսնակն էլ արձագանքել էր, բարձրաստիճան Պաշտոնյան պետք է իր խոսքում զսպվածություն պահպաներ։ Իրավունք չունի որևէ պաշտոնյա նման քաղաքական ուրեմն հայտարարություններով հանդես գա, որը թուլացնում է մեր երկու պետությունների անվտանգության համակարգը։ Արցախի Հանրապետության, Արցախի ժողովրդի հետ կապված բոլոր հարցերը մեր համար չափազանց կարևոր են, այստեղ շատ զգայուն մաս կա և բոլոր տեսակի զարգացումների, գործողությունների, գնահատականների հետ կապված մենք պետք է լինենք չափազանց ուշադիր։ Ռոբերտ Քոչարյանին աջակցելու համար միությունը ձևավորվել, խորհրդարանի ընդդիմադիրները նրանց հետ չեն գործակցի։ Շարժվում ենք մեր օրակարգով և այդ օրակարգում որևէ մեկի հետ այլանց կամ դաշինք կապվելու հարց չի քննարկվել։ Ռոբերտ Քոչարյանը և նրա մոտ գտնվող որևէ ուժ չի կարող ունենալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահությունը որևէ պարագայում։ Ինձ թվում է նրանք ուղղակի շատ թերագնահատում են մեր քաղաքացիներին, կարծելով, որ մեր քաղաքացիները չունեն հիշողություն։ Խորհրդարանի մեծամասնության ներկայացուցիչ հայտնության մեջ տեսել է անհատների, լրատվական ծառայությունների աշխատակիցների, Անդրանիկ Քոչարյանի համար հայտարարված քաղաքական բաղադրիչը տեսանելի չէ։ Գուցե այդպեսի միավոր ստեղծվել է մեկուսարանում այս ամիսների ընթացքում, դրա մասին էլ որևէ հաղորդագրություն չկա։ Անդրադարձ մարտի 1-ի գործին Քոչանի պաշտպանական խումբը հայտարարել է մեղադրանքի համար հիմք չկա, 10 զոհերի սպանողները հայտնի չեն։ Անդրանիկ Քոչարյանը Նյուրնբերգյան դատավարությունը հիշեց։ Որոշում կայացողներին դատեցին, իսկ զինվորները, որոնք այսպես թե այնպես հրաման կատարողների մեջ են, նրանք մեծամասամբ հայտնվեցին ամնիսիայի կարգավիճակում։ Խստացել է ազգային ժողովի մուտքն ու ելքը, անվտանգության աշխատակիցները ստուգում են ոչ միայն պատգամավորների, այլև հանձնաժողովների նախագահների մեքենաները, պայուսակները, եղան հայտարարություններ, թե խիստ են միայն ընդդիմադիրների նկատմամբ, իմքայլականները տեղեկացրին, իրենց էլ են ստուգում։ Գրիգոր Հարությունյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։